Երեք ԱՄՆ պետքարտուղարի տեղակալներ Երևանում այսօր Բաքու է մեկնել, հանդիպել արդեն Բայրամովի հետ կա նաև հանդիպման սղագրություն, որ Բայրամովը ողջունում է տրիպի աշխատանքների արագացումը, դիտարկել որպես արդեն գործնական քայլ։ Դե պաշտոնական հայտարարություններով եւս ասվում է, որ բանակցությունները թե ինչպիսի կոնսորցիում պետք է ստեղծվի, ընթացքի մեջ են, եւ այն, որ այդ հանդիպումները եռակողմ են, այսինքն Հայաստան ԱՄՆ, հետո ԱՄՆ Բաքու, եւս նշանակում է, որ այդ միջանցքը, որը Հայաստանը համաձայնել է տալ, ըստ էության այդտեղ Բաքուն փայատեր է, որովհետև եթե մենք խոսեինք չոր ներդրման մասին Հայաստանում, Հայաստանի ճանապարհների վրա, ապա այդտեղ ինչ կա քննարկելու Բաքվի հետ։ Եթե քննարկում է Բաքվի հետ, թե ինչ աշխատանքային կստեղծվի, հո միայն Հայաստանում չի ստեղծվի այդ աշխատանքը։ Միայն Հայաստանում է ստեղծվում, որովհետև TRIP-ը դա Հայաստանի տարածքին վերաբերող մաս է։ TRIP-ը չի վերաբերում Ադրբեջանի կամ Նախիջևանի որևէ կտորի։ Դա վերաբերում է բացառապես Հայաստանին եւ այն, որ Հայաստանին վերաբերող ճանապարհի վերաբերյալ բանակցություն Ադրբեջանը TRIP-ով հետաքրքրված չէ։ Չէ, Ադրբեջանը TRIP-ով հետաքրքրված է, որովհետև դա իր համար է եւ հենց դա եմ ասում, որ այն որ հետո ամեն ինչ անում է Ադրբեջանին այդպիսի ծառայություն մատուցելու համար։ Վաշինգտոնը ամեն ինչ անում է, որպեսզի TRIP-ը կյանքի կոչվի, որովհետև դրանք անուն Ադրբեջանի պահանջով, որտեղ ԱՄՆ-ն եւս ունի շահը, որովհետև դրանով ԱՄՆ-ն ներդրումային իմաստով եւս մտնում է տարածաշրջան, որը ի սկզբանե եղել է Ադրբեջանի պահանջը։ Ընդ որում այդ նույն հարցը կարող եք տալ Ռուսաստանի մասով նոյեմբերի 9-ի հետ կապված, ես էլի կասեի, այո, որ Ռուսաստանը այդ կետին համաձայնել էր Ադրբեջանի պահանջով, տեսնելով այդտեղ իր շահը։ Հիմա նույնը անում են Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Այդտեղ մեր շահը չկա, այդտեղ Ադրբեջանի շահը կա։ Մեր շահը տարածաշրջանի կոմունիկացիաների ապաշրջափակումն է։ Ես ձեզ այլ հարց տամ։ Հակարի կամուրջը գործող տրանսպորտային կապ է, հա։ Տարիներով գնում էինք Արցախ, եւ այդ կողմով, եւ Քարվաճառի կողմով։ Ինչի այդ սահմանը չի բացվում։ Մի անցակետ դնեն, իրենց բեռները կարճ տանեն դեպի Նախիջևան, ինչի չեն բացում, սպասում են, որ TRIP-ը բացվի, որովհետև իրենց միջանցք է պետք, իրենց ապաշրջափակում պետք չի, ապաշրջափակումը հենց վաղվանից կարող է լինել։ Այսինքն, եթե TRIP-ը լինի, հավանական է կլինի, TRIP-ը կունենա միայն մի ուղղվածության երթևեկություն, Ադրբեջանը կօգտվի այդ Ադրբեջանը կապող Նախիջևանին, այո։ Ուրիշ ոչ ոք չի օգտվի։ Ոչ, ով պետք է օգտվի։ Թուրքերը մեկ էլ կօգտվեն երևի։ Մի ընդհանրում եմ իրենց էլ է ձեռնտու, այո։ Բա Վրաստանին ի՞նչն է հետաքրքրում, որ վրացիները միանում են։ Վրաստանը դժվարելու է սրա արդյունքում, որովհետև լոգիստիկ կապը արդեն շրջանցելու է Վրաստանը, պարզապես իրենք դա կանխելու հնարավորություն չունեն, հետևաբար անիմաստ է քննադատել այդ պրոյեկտը, բայց ակնհայտ է, որ երբ լինի TRIP-ը, Վրաստանը ընդունում է Վաշինգտոնի առաջարկը միանալ Թրամփի ծրագրին։ Ուզում եմ ասել միանան, չմիանան, միևնույն է դա իրենց շահերից չի բխում, դա ակնհայտ է, որովհետև իրենց տրանզիտային հնարավորությունները էապես նվազում են։ Հիմա արդեն ադրբեջանական բեռները ուղիղ կարող են միջանցքի ճանապարհով Նախիջևանով գնալ եւ հասնել ընդհանուր մինչեւ Թուրքիա, շրջանցելով Վրաստանը, ուստի այս իմաստով կընդունեն իրենք չեն ընդունի, ազդեցություն չունեն գործընթացի վրա, բայց պարզ է, որ իրենց շահերից էլ դա չի բխում։ Մեր շահերից դա չի բխում, որովհետև մենք այդտեղ օգուտ չունենք, այսինքն մենք չենք ապաշրջափակվում։ Մեր շահերից չէր բխում նաև վերջին փորձարկումը երկաթգծի բացումը։ Երկաթգծի բացումը մի քիչ այլ պրիզմայով պետք է նայենք, ընդհանրապես չկապելով դա ԱՄՆ-ի հետ։ Տեսեք, Հայաստանը համաձայնեց։ Չէ, կարելի է հակառակը համարել, մրցակցություն ԱՄՆ-ի։ Որ ԱՄՆ-ն ինչ է արել, ինչ է որ ԱՄՆ-ն կանի, ավելի լավ է մենք ավելի շուտ անենք, քան ԱՄՆ-ն է անում։ Այսինքն ԱՄՆ-ի հետ համաձայնությունները բերեցին նրան, որ ԵԱՏՄ երկու անդամ պետություններ, Ղազախստանը եւ Ռուսաստանը, ունենան այլընտրանքային ճանապարհ իրենց ծորենը դեպի Հայաստան արտահանելու համար։ Չէ։ Այստեղ Ռուսաստանի ֆակտորն է ավելի էական դիտարկելը, որովհետեւ տպավորությունն այնպեսին է, որ ռուսները շտապեցին եւ Ադրբեջանի հետ այս լարված մթնոլորտում եկան համաձայնության բացել ադրբեջանական երկաթգիծը Հայաստան ապրանքներ ներկրելու համար։ Եվ ինչու Ադրբեջանը գնաց այդ զիջման, որովհետեւ մինչ այդ ստացել էր միջանցք Հայաստանի տարածքի վրայով
եւ իր համար մեծ խնդիր չէր թույլ տալու, որպեսզի բեռը երրորդի երկրից գա իր տարածքով եւ Վրաստանով մտնի Հայաստան, որովհետեւ Հայաստանի ապաշրջափակում չի կոչվում։ Ոնց է կոչվում Հայաստանի ապաշրջափակում։ Երկաթ գիծը, որ աշխատում է դեպի Հայաստան, մտնում է, դա ապաշրջափակում չի համարում։ Վրաստանի տարածքով։ Այո։ Եթե մենք վերհիշենք որ տարածքով ուզում է լինի, Հայաստանը, չէ, ասեմ որ դեպքում կհամարվեր։ Հիմա պնդում եմ, որ չի համարվում ոչ, եւ ասեմ, որ դեպքում կհամարվեր։ 2022 թվականին 3 երկրների փոխվարչապետերը Օվերչուկը, Մուստաֆաևը եւ Մհեր Գրիգորյանը պաշտոնապես հայտարարություն տարածեցին իրենց հանձնաժողովից, որ համաձայնել են երկաթգծի երթուղուն, որը պետք է Երասխով, Նախիջևանով, Սյունիքով միանա Ադրբեջանին եւ այնուհետեւ ադրբեջանական տրանսպորտային ցանցին երկաթուղուն։ Եթե դա լիներ, կնշանակեր, որ մենք ռուսական բեռները Ադրբեջանի տարածքով կգային կհասնեին Երասխ եւ այնտեղ արդեն լոգիստիկ բաշխումը տեղի կունենար։ Դա կլիներ ապաշրջափակում։ Դա կլիներ, որ մենք նոր ճանապարհ ենք ստանում դեպի մեր պետություն, անմիջապես Ադրբեջանի տարածքով։ Եվ այդ ժամանակ մենք չէինք ասի, որ դա միջանցք է տրվող Սյունիքի տարածքի վրա, որովհետև այդ երկաթգիծը կհասներ մինչև Երասխ։ Այդ պրոյեկտը այլևս սառույցին է գրվել, դրա մասին ոչ ոք չի խոսում։ Այնինչ իրենք համաձայնեցվել են, հետ Հայաստան չի մտնելու, Երասխ չի մտնելու, շարունակվելու է Նախիջևանի եզրագծով լավագույն դեպքում դեպի Կարս, կամ չգիտեմ հետո ինչ պլաններ ունեն այդ ուղղությամբ, բայց Հայաստան դեպի Երասխ գնալու միտք չկա, հետևաբար ապաշրջափակում տեղի չի ունենում։ Իսկ այն, որ մենք համաձայնել ենք մեր տարածքի հողի վրայով տալ միջանցք եւ դիմացը Ադրբեջանը համաձայնել է, որ տրանզիտը իրականանա իր երկրով դեպի Վրաստան, մենք դա համարում ենք ինչ-որ մեծ ձեռքբերում։ Դա լավ է որ կա, բայց ես նաև ուզում եմ ձեզ մատնանշել, որ դա Հայաստանի զիջումն էր Ադրբեջանին փաթեթավորված ամերիկյան դրոշի ներքո, որի վերջնական իրական երկու շահառուները Ղազախստանն ու Ռուսաստանն էին տվյալ դեպքում։ Այդ ոնց եղավ այդպես։ Էլի չեմ ընդունում, որ ամերիկյան կողմին դուք երկրորդական, երրորդական դեր եք այստեղ հատկացնում։ Չի կարող այդպեսի բան չի կարող լինել։ Այսինքն Տրամպը ապաշրջափակեց տարածաշրջանը, որ ԵՏՄ 3 պետությունները իրար հետ ավելի լավ հաղորդակցեն։ Ամերիկյան շահը մի թերագնահատեք, Ամերիկան հաշվարկել է իր շահերը ինչի անում։ Ամերիկան այդ թրիփով կմտնի նաև Միջին Ասիա, եթե չեք հետևել վերջին պայմանագրերին Ղազախստանի եւ Ուզբեկստանի։ Էդ էլի, եկեք բացենք, ոնց է Միջին Ասիա մտնելու, էլի։ Այդ ճանապարհը մենք լավ պատկերացնում ենք։ Ուզում եք ասել, որ Վրաստանով գնացող ճանապարհը այլընտրանք չէր միջանցքի։ Լավ։ Մենք ամեն ինչ փորձում ենք փաթեթավորել, բայց եկեք պատմություն, եկեք նախապատմությունը չմոռանանք։ Ուզում եք թերագնահատել այն խաղացողներին, ովքեր կոնկրետ շահեր ունեն, ոչ մեկին չենք թերագնահատում, բայց եկեք նախապատմությունը չմոռանանք։ Դա մի պրոյեկտ չի եղել, որ ԱՄՆ-ն եկել է տարածաշրջան առաջարկել երկու պետություններին։ Դա եղել է Ադրբեջանի հետ պատերազմյան պահանջը ուղղված Հայաստանին, որը սկզբում փորձել է իրականացնել Ռուսաստանի միջոցով, հետո փորձել է իրականացնել ԱՄՆ-ի միջոցով։ Հետևաբար եկեք այստեղ չասենք, որ այդտեղ Ռուսաստանի շահներ կամ ԱՄՆ-ի շահներ, այդտեղ Ադրբեջանի շահներ, որը պետք է գտներ ինչ-որ մի երրորդ կողմ, որ փաթեթ ավելի սիրուն լիներ։ Մարտի 1-ի գործով լսումներ եղան, ավարտում ենք արդեն դա ազգային մասնակցել եք դուք գնաց։ Լուսումների մասին տեղեկացել եմ, երբ արդեն հնչում էին ելույթները եւ այս առումով ակնհայտ է, որ հրավերները ուղարկվել էին միայն այն ուժերի, որոնք պետք է գային եւ պրոիշխանական քարոզչություն հնչեցնեին։ Եթե դուք ցանկություն ունենայիք, չէիք կարող հայտնվել այդ լուսումները։ Եթե ես տեղեկացված լինեի դրա մասին, ինչ որ եղանակ կգտնեի հայտնվելու խորհրդարանի դահլիճում, բայց միևնույնն է, վստահաբար իմ ելույթները իրենց դուր չէին գալու, որովհետեւ ես այդպես էլ չլսեցի մեկի կողմից, որ այսքան տարի իշխանություն եք, լավ ի վերջո, այն բոլոր հայտարարությունները, որ արել են ձեր քննչականի պետերը, ձեր ԱԱԾ ղեկավարները, լավ դրանք ի վերջո հիմնավորվեցին, թե ոչ։ Ինչ որ մեկը պետք է բացատրի, որ ասում էին պարկուճներ են փոխվել, ապացույցներ են ոչնչացվել, այս իշխանության օրոք դրանք հնչեցին։
գոնե լավ այդ հանգամանքները բացահայտվել են թե ոչ։ Եթե չեն բացահայտվել, խորհրդարանական լսում սովորաբար անում են ընդդիմադիրները, որպեսզի ինչ որ հարցադրումներ հնչեցնեն։ Հիմա իշխանությունը ամբողջ քննչական իրավապահ լծակները իր տակ դրած, դեռ մարտի 1-ի վերաբերյալ մատ է թափ տալիս։ Այդ մենք ձեզ պետք է հարցնենք մարտի 1-ի ինչի՞ չբացահայտեցին։ Դե հարցրեք, հիմա կա այդ հնարավորությունը, ինչու են անում։ Եվ հնչեցնում եմ դա, անում են, որովհետև չեն կարողացել մարտի 1-ը բացահայտել այնպես, որ հասարակության համար դա տեսանելի լինի, չբացահայտելով հիմա ասում են մենք շարունակում ենք այս հարցը բարձրաձայնել, ինչ հարթակում, խորհրդարանական լսումների։ Ախր ձեր գործադիր լծակները թողած դուք ուր եք գնացել խորհրդարան մտել։ Եվ կներեք նույնն էլ վերաբերում է պատերազմի քննիչ հանձնաժողովին։ Այդքան տարբեր հանգամանքներ հնչեցրեցին, այդքան հասարակությունը սպասում էր, որ տեսներ ի վերջո եւ ապրիլյան պատերազմի մասով, եւ 44 օրյայի մասով ինչ տեղի ունեցավ, վերջում պարզվեց, որ այդ բոլոր հանգամանքները, որ իրենք կամ բացահայտեցին, կամ չբացահայտեցին, այդպես էլ մնացին խորհրդարանի արխիվներում։ Էլի պիտի հարցնեմ ինչու։ Ինչու, որովհետև ես կարծում եմ, որ այն հանգամանքները, որոնք պետք է պարզվեին, կամ պետք է նոր հարցեր առաջացնեին ընդդեմ այս իշխանության, կամ տալիս էին այն հարցերի պատասխանները, որոնք դեմ էին իշխանությանը։ Եթե դա լիներ իշխանահաճո մի կամ իրենց թեզերը հաստատող մի փաստաթուղթ, ապա ոչ միայն կհրապարակեին դրանց, այլ այդ փաստաթղթերի պատճենները յուրաքանչյուրիս տուն նամակով կուղարկեին։ Այսինքն չի էլ հրապարակվելու մտածում եք։ Ոչ, իրենք ասեցին, որ արխիվացվում են, կհրապարակվի այն ժամանակ, երբ որ գա հաջորդ իշխանությունը եւ declassify անի, անգլերեն ասած, այսինքն գաղտնազերծի փաստաթղթերը։